պետք է անեն ընտանիքի անդամները Տիկին Վարդանյան, որպեսզի հնարավորինս իրենց ընտանիքի անդամին, ավակ անդամի զերծ պահեն մեդիա երբեմն ահաբեկչական դրսևորումներից, ունեն արդյոք անելիք, ունեն արդյոք իրենց բաժին պատասխանատվությունը տատիկների, պապիկների համացանց մուտք գործելիս։ Այո, կարող են օգտակար լինել թերևս նախ ուղղորդելու հարցում, թե ինչ հարթակներից է պետք օգտվել, ավելի հեշտ այդ մարդիկ որ հարթակներից կօգտվեն, վերջացած նրանից, որ այդ մարդկանց համար, իրենց ընտանիքի ավակ անդամների համար ներբեռնեն հայատար ստեղնաշար։ Սա շատ կարևոր բան է, որ մարդիկ գրեն իրենց մայրենի լեզվով, իրենց իմացած ուղղագրությամբ եւ ոչ թե այլատար եւ պարզչի ինչ գրեն, հա։ Պետք է զգուշացնել նաեւ, որ զերծ մնան անհայտ ծագման լինքերի, հա, հղումների վրա սեղմելուց եւ ամենակարևորը պետք է օգնեն իրենց տան անդամներին, տարեցներին, որ իրենց դուռը փակ պահեն, այսինքն լինի դա, ասենք օրինակ հեռախոսի դուռը, ինչ ասել է հեռախոսի դուռ, օգնեն որպեսի դեմքով կարողանա նույնականացնել, բացել կամ մատնահետքով, եթե թվերը չեն կարող օրինակ հիշել, հա, այդ կամ գաղտնաբառը չեն կարող հիշել, ինչի է սա կարևոր, հաճախ ոչ հաճախ, բայց մենք էլ հանդիպում ենք, երբ տարեց մարդը մոռանում է իր խելախոսը որևէ տեղ ու գնում է։ Հիմա շատ դեպքերում մարդիկ նորմալ զանգում են, վերադարձնում են, բայց երբեմն կարող են լինել դեպքեր, երբ որ մուտք գործեն բաց սոցիալական հասանելի հեռախոսի վրա սոցիալական հարթակներ եւ սկսեն գրել անպարկեշտ, անբարիշտ ինչ որ մեկնաբանություններ, զուտ սրանից զերծ մնալու համար նաեւ, որ թիրախ չդառնան կամ օրինակ վերցնեն վճարման քարտից օգտվեն, այ որպեսզի այսպիսի դեպքերից խուսափեն մեծերը, պետք է օգնել, որպեսզի այդ մարդիկ կարողանան իրենց հեռախոսի դուռը փակ պահել։ Սա անվտանգության առումով, իսկ բովանդակության ընտրության առումով օրինակ եղել է, ես իմ օրինակն ասեմ, որ ես իմ ընտանիքի անդամներին ում մտածել եմ, որ կարիք ունեն օգնության մեդիագրագիտության հետ կապված, վերցրել եմ հեռախոսը, նայել եմ, ֆիլտրել եմ բոլոր այն էջերը, որ նրանք հավանում են եւ միացրել եմ բոլոր այն էջերին, որ ենթադրաբար նրանց համար կարող է պարունակել օգտակար ինֆորմացիա, որպեսզի նրանց լրահոսը, նրանց ինֆորմացիոն աղբյուրները ակամայից իրենց էլ հետաքրքիր լինեն եւ օգտակար, ձեր ասացի պես ինչու են վերցրել հեռախոսներն ձեռքը զվարճանքի համար, թե սովորելու օգտակար որևէ բանից օգտվելու համար։ Դե հա, այո, պետք է հաշվի առնել իհարկե նախասիրությունները, ու ըստ նախասիրության օգնել, որպեսզի կարգավորեն իրենց մեդիա բովանդակությունը։ Իրենց ստանալիք մեդիա բովանդակություն լինի դա սոցիալական հարթակներից, լինի դա կայքերից, լրատվականներից եւ այլն։ Եկեք մի քանի պարզ կանոն ասենք կամ հարթակներ նշենք, որ կարող են օգտակար լինել 60 եւ ավելի տարեկաններին, ես առաջինը նշեմ երկրորդ շնչառության հարթակները YouTube-ում, TikTok-ում, Instagram-ում եւ Facebook-ում, դուք համակարգում եք հանուն հայկականի խումբը Facebook-ում, որ շատ գրավիչ է, որովհետեւ ներկայացնում եք հայկական արտադրանքը, ինչ է նրան էլ կարող են միանալ, դրան էլ կարող են միանալ, ինչ հարթակների կարող են մարդիկ միանալ, եթե 60 եւ ավելի տարեկան են։ Դες նախասիրության գիտեք 60 եւ ավելի տարիքի մանկավարժներ կան, որոնք կարող են միանալ մանկավարժական հարթակներին, որոնք շատ են եւ որտեղ իրենց խորհուրդները միգուցե իրենց փորձը կիսելու խնդիր լինի, ավելի երիտասարդները հաճախ հարցեր են տալիս ինչպես անել այս դասը, ինչպես կազմել ուսումնական պլանը եւ այլն, միգուցե իրենց փորձով կարողանան կիսվել այդտեղ, կարող են միանալ օրինակ ծնողական խմբերին, որտեղ եւս իրենց փորձը շատ պիտանի կլինի, ըստ նախասիրության լուսանկարչական խմբեր կան, եթե տարված են լուսանկարչությամբ, այդ արդեն ըստ իրենց նախասիրության ոնց որ ընտանիքի ավելի երիտասարդ անդամների օգնությամբ կարող են միանալ նման խնդիր, մայրենի լեզվի դասեր խումբ կա, որը ես շատ եմ սիրում, էլի շատ կարևոր գործ են անում, շատ լավ գործ են անում եւ առողջապահության նախարարության պաշտոնական կայքին աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, որտեղ նրանց ենթադրաբար հետաքրքիր տեղեկատվություն կլինի կենսաթոշակառուների համար առաջին ձեռքից եւ ճիշտը տեսնելու ստանալու համար։ Այո։